Տիկին Թովմասյան, այլ թեմա է իմ հարցը, պատիվ ունեմ խմբակցությունը, նշում են, որ միացել է Հայաստան խմբակցությանը և պահանջում է Ալեն Սիմոնյանի հրաժարական, սակայն հրապարակ օրաթերթ տեղեկություններ է հրապարակել, որ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը արդեն խմբակցությունը լքած Իշխան Զաքարյանը և դուք հրաժարվել եք ստորագրել այդ նախագիծը, կխնդրեմ այս տեղեկությունը հերք հաստատել և հիմնավորում ներկայացնել ձեզ համար այսօր օրակարգային է Ալեն Սիմոնյանի հրաժարականի հարցը, թե ոչ։ Նախ օրակարգային հարցին անդրադառնամ, բնականաբար Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը օր առաջ պետք է հեռանա ու դա մեծ օրակարգային է եւ այդտեղ որևէ բան չի փոխվել։ Ինչ վերաբերում է որևէ բան ստորագրելուն, այդ լուրը ես հերքում եմ ամբողջապես, որովհետեւ ստորագրելու ոչինչ չկար ուղղակի։ Եթե ընթացակարգին ծանոթ լինեին կամ մի փոքր կաննակարգ ուսումնասիրեին լուրը գրելուց առաջ, անհրաժեշտություն կառաջանար գոնե այդ նախադասությունը չգրել, երևի թե ուժ բան կմտածեին։ Բայց ամեն դեպքում ստորագրել լու անհրաժեշտություն չկա, դա նախաձեռնում է որևէ խմբակցություն եւ որևէ խմբակցություն կարող է միանալ կամ չմիանալ։ Մեր խմբակցությունը առավել քան միասնական է եւ մենք նորից եմ կրկնում, ցանկացած իշխանության ներկայացուցչի հերացումը համարում ենք ամենաօրակարգային եւ ամենահրատապ խնդիրներից մեկը, եւ եթե առաջիկա եմ լինի նմանատիպ նախաձեռնություն, բնականաբար մենք կմիանանք։ Դեք, բայց Տիկին Թովմասյան, եթե հանրապետական թևը միացել է ու ո՞վ է ասում։ Դες թերի տեղեկությունը։ Դե ես ասացի ամբողջապես հերքում եմ դկնույթ չառնում։ Ընդհանրապես պատիվ ունեմը չի ստորագրել։ Որևէ բան չկա ստորագրելու, հասկանու՞մ եք, թղթ անթացակարգ չկա որևէ բան ստորագրելու։